Սիրելի Գալյային իր ընկերներից, Սիրելի Գալյային Սունդուկյանցիներից, Սիրելի Գալյային Ոսկետիրանից, Գալյա Նովենցը երկրային վերջին ծաղիկներն է ստանում։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը վերջին հրաժեշտն է տալիս արտիստուհուն։ Այս բեմում նա խաղացել է իր վերջին դերը։ Այս բեմը վերջին անգամ է զգում Գալյա Նովենցի ներկայությունը։ Նա իր վարպետությունը, իր տաղանդը, պրոֆեսիոնալիզմը իսկապես թալունում էր դրսևորում, իսկ կինոյում ներկայանում էր ինչպիսինը կա, եւ որպես մարդ, եւ որպես կին, եւ որպես մայր։ Այսօր մենք մի շատ հրաշք մի մարդու ենք կորցնում, հրաշք խաղընկերոջ, որի հետ բախտ եմ ունեցել խաղալու, աշխատելու, կիսվելու, ծանր օրեր ապրելու, ինչու՞ չէ, տխուր օրեր, ուրախ օրեր, բայց հավերժ փառք նրան։ Հայաստանի ցավակցական հեռագրեր են ուղարկել Ռուսաստանի, Վրաստանի թատրոնները, արտիստներ ու ռեժիսորներ, ցավակցական ուղերձ նախագահ Սերժ Սարգսյանի կողմից։ Ցավալիորեն, սա այն բացառիկ դեպքերից է, երբ կարելի է ասել հայ կինոարվեստը անդառնալի կորուստ գնաց։ Համակ զսպվածություն, համեստություն, նվիրում ու անկեղծություն, խաղանկերներն ու մտերիմներն արժևորում են արտիստուհու նաև մարդկային հատկանիշները։ Իրոք որ զարմանալի, այսքան շրայր դերասան լինել գործի մեջ և այսքան փակ խուպ, զուսպ, ինքնամփոփ դեպի ներս գնացող գոյություն։ Եթե խոսքը Գալյա Նովենցի մասին է, ապա պետք է լռենք, որովհետև այն բոլոր դերակատարումները, որ հանձնված են ժապավենին, ավելի քան խոսուն են, գուցե և ճչացող։ Նա հարուստ ու բեղուն ստեղծագործական ճանապարհ է անցել, իր կերտած հերոսուհիներով մտել մեր տները, երկար տարիներ մենք զգացել ենք նրա ներկայությունը, գիտեինք, Գալյա Նովենցը հեռու է Միացյալ Նահանգներում, բայց մեզ հետ է։ Բախտ եմ ունեցել նաև երկու ֆիլմում խաղընկեր լինել և Հեղնարախ Ֆյուրի և Հնձան ֆիլմում իր անմիջականությամբ, իր տաղանդով լցնում էր կադրը, խաղընկերոջ համար ստեղծում էր շատ բնական և ճիշտ հոգեվիճակ։ Արվեստագետներ, մտավորականներ, քաղաքական գործիչներ ու պարզապես հայ մարդիկ, Գալյա Նովենցի արվեստի երկրպագուներ, բոլորը խոնարհում ու սեր են բերել արտիստուհուն։ Գալյա Նովենցին վերջին անգամ են ծափահարում, Գալյա Նովենցը վերջին ծափերն է ստանում, որոնք չեն դրում, մինչև վերջին հանգրվան։ Նաիրա Փայտյան, Արտակ Գևոնդյան, Լրաբեր։